Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայաների հերթական թողարկումն է Փարեվցուզին։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Էդգար և Էրիկ Ազատյաններ։ Արևմտյան Հայաստանի հայր ու հարցին շուրջ։ Ֆրանսիան պատրաստվի Արցախին հարցով բանաձև ներկայացնել միջազգային ազգերու կազմակերպության անվտանգության խորհուրդ Լև Ֆիգարո։ Արցախի շրջափակման իրավական հետևանքները վերաբերյալ ՄԱԿԶ-ի ներկայացուցիչ։ Պրահա մերժային Աթաթուրքի արձանը տեղադրելու մասին թուրքական դեսպանատան թիմումը։ Կաֆեսչամփ քանդակներու պարտեզի իրականանակության Հայաստանի ազգային ավանդական երկի բարի ամենամյա փառատոնը։ Հայկ Կարապետյանը 5-0 հաշվով առավելությունը հասել փակվեցուն ու գատմամբ և դարձրել ոսկե մեդալակիր։ Պատերազմին առաջնորդ 2020 թվական սեպտեմբեր 27-ին Մատաղեսի զորամասի 2-րդ գումարտակի հակադանգային տասակի ինքնաշարժ ու թալեշի թիրք է բարձրանալիս կխոցվի։ Փեկորային հարվածներն Էդգարը կվիրավորվի, իսկ Էրիկը կզոհվի։ Էդգարն ու Էրիկը եղբայրներ են, ծնվել են Շիրակի մարզի Ազատան գյուղը։ 44-օրյա պատերազմի ժամանակ Էրիկը 20 տարեկան էր, Էդգարը 23, կիրագեր, սովորական էր առօրյա կյանքով կապրեինք։ 7-ին կողմերը հանկարծ ուժեղ պայթուն լսվավ, մտներով շանցավ, թե պատերազմ է։ Թալիշի մեր գումարտակի շենքեն 200 մետր հեռավորության վրա հրամանատարական դիտակ Էդգար, ատուղությամբ լիքը սնայատներ ընկան, թագնապ տվին, կպատմե հակատանկային տասակի ժամկետային ծառայող Էդգար Ազատյանը։ Տագնապ ազդանշանը ես տրաբաժանումները ստացել են զենք զինամթերք և տեղակայվել են գումարտակի շենքեն թաքստոցը։ Մոտ 3 ժամ մացել են հոն, ժամը 10-ին հրաման են ստացել, ըստ տրաբաժանումներու զբաղեցուցել են իրենց թիրքերը։ Պատերազմեն առաջ հակատանկային տասակը մարտական հերթապահություն կանցկացներ քառնի հրամանատարական դիտակետը։ Սեպտեմբեր 27-ին ժամը 10:00-ին դրությամբ Բաքվի զինուժն արդեն գրավել էր։ Ռազմական գործողությունների ժամանակ հակատանկային տասակը պետք է զբաղեցներ գումարտակի շենքեն 10 կիլոմետր հեռավորության վրա գտնվող 166-րդ մարտական թիրքը։ Դիկտանող հիմնական ճանապարհը ակտիվ կհերթակոցվեր ճանապարհի վրա գումարտակի խոցած վառվող ինքնաշարժերը նկատելով տասակին հրամանատարը կորոշե պահեստային ճանապարհով հասնել դիրք։ Ինքնաշարժի մեջ հետնամաս Էրիկի հետ թեմ դիմաց էինք նստած, նստել են 20 րոպե, երբ մեր մեքենան հերթակոցվեր է, չգիտեմ ինչ նատեսակով կխփեին։ Ինքնաշարժին քով ընկածարկի բեկոնային ինքան ինքնաշարժին մեջ, աթարված են եւս Քրիշա Միսակյան, Արման Թոփչյանը ստացանք փեկորային վիրավորում, եղբայրս Էրիկը գլխին շրջանին ստացա փեկորային վնասվածքին զոհվեց, կպատմե Էդգարը։ Ինքնաշարժը կշարունակի շարժվել դեպի 166-րդ թիրք, թիրքը քանի մահ 100 մետր մնացած հերթակոցության ընթացքում վնասված ինքնաշարժը կխափանվի։ Թեև վիրավոր Էդգարն ինգերներու հետ դուրս կբերե եղբայրը Էրիկը, ամբողջական հոդվածն առկա է մեր կայքը։ Վերջերս Արևմտյան Հայաստանի հայրենակցագամիություններու շարք համալրվեցավ եւս մեկով։ Ստեղծվեցան հաշրություններու առաջին հայրենակցագամիությունը բավական խոսուն անվան փադիկ։ Իմիջալոց սա անվանումը հարուցել է թուրքական համապատասխան կառույցներու տարագուսանքը եւ միության նախաձեռնողներն ներգացուցել են որպես թուրքերեն հապավում։ Հարգ է նկատել նաեւ որ համշրություններու հայրենակցագամիության մեջ ընդգրկված են ինչպես իրենց հակական էթնիկ պատկանելիություն ընդունողներ, այնպես էլ արտաքուստ մերժողներ։ Համշենահայերն ու հայրենակցագամիության նախաձեռնողների խումբին մեջ հատկապես ակտիվ են համշենական Վովա երաշտական խումբի հիմնադիր Հիքմետ Աքիչեկը եւ փաստաբան Քյամիլ Նութին։ Միության մեջ ընդգրկված են համշենցիներ Կոստանդնուպոլիսեն, համշենեն Արտվինե Անգարայեն։ Ինչպես կհայտարարեն կազմակերպիչները, միության ստեղծման նպատակը համշենական մշակույթի եւ լեզվի պահպանումն է, որպեսզի թույլ չտան, որ համշենական լեզուն եւ մշակույթը կամաց-կամաց անհետանա ուրբանիզացման զուգահեռ։ Հետաքրքիր է դիտարկել, որ հենց Թուրքիա ենք համշենահայերը որոշակերպ ուշացած կհամարեն իրենց միության ստեղծումը, քանի որ Սևծովի ընտանշաճանի աշխողովուրդներ, օրինակ մուսուլման վրացիները, լազերն արդեն շուտ վնե ունին նմանատիպ կառույցներ։ Ինչպես մնացած հայրենակցագամիությունները, համշենները յետես շեշտ առավելապես կթնի մշակույթի լեզվի պահպանման վրա, սակայն այնուամենայնիվ չեն կրնախուսափել ինքնության եւ պատմական հարցերեն։ Եթե աս միությունը թարնահարթակ համշենի փարբարի մշակույթի ուսումնասիրման համար, ապա անպայմանորեն պիտի հանգեցնեն նաև համշեցիներու էթնիկ ցակման հարցի քննարկմանը։ Ասալիթո միության կազմակերպիչներն Քյամիլ Նութին կնկատե, նախ պետք է իմանալիցող մշակույթը զրացող լեզուս պահպանի, որպեսզի պատմությունը ուսումնասիրի։ Գաղտնիք չէ, որ բռնազավթած Արևմտյան Հայաստանի համշեցիները գտնվելով թուրքական pedagogical մեխանիայի եւ քաղաքացիական փիրճնշումին դակ, մեծ մասամբ կխուսափեն հաթարնալ է բացահայտ ընդունել իրենց հայկական ցակումը։ Ավելին, համշեցիների շրջանը իրենց հայկական կամ համշենական ցակում ընդունողներու քովը կան անգամ արդեն որոնք հայտարարեն, թե իրենք թուրք են։ Սակայն համշենական մշակույթի եւ համշենի փարբարի նկատմամբ, պանոն Գրեթե Պոլոնուի նույնակա վերաբերմունք եւ կցկտեն պահպանել այդ ամենը։
Համշենահայերու հադիկ միությունն առաջնային հրճակելով համշենական մշակույթի եւ լեզվի պահպանումը կրնա համախմբել վերնշված բոլոր խումբերը եւ սարումոր մանավտիպիության հիմնադրումն իրոք պետք է համայել լուրջ առաջընթաց։ Նկատինքն է, որ համշենական մշակույթի եւ փարփարը կրողները ծանոթանալով ընդհանուր հայկական մշակույթի առանձին տարերու եւ հայոց լեզվին հետ, այն պայմանորեն կփախվեն իրենց էթնիկ ծագման հարցին հետ, ինչը պատասխանատ պարագային ավելի հստակելալու անոնց համար։ Ֆրանսիական Լեֆիգարո պարբերականը կհայտնեն, որ Ֆրանսիան կպատրաստի փանաձև ներկայացնել միարված ազգերու կազմակերպության անվտանգության խորհուրդ, օգնելու Արցախի 120,000 բնակիչները, որոնք Փակվի կողմեր շփակման մեջ գտնվելու պատճառով կանգնած են սովամահության եզրը։ Պարբերականը կնշե, որ Փարիզը եւ Ֆրանսիոյ խոշոր շրջանները մարդասիրական օգնության բավարարություն են ուղարկելու Հայաստան։ Կնշվի, որ փաստացի 2020 թվական դեկտեմբերին Փակվի կողմն Արցախը քորիսին հետ գաբող միակ ճանապարհ արգելափակել են յետ քտեղի հայ բնակչությունը պարբերաբար փորձություններ ու ենթարկվի։ Զրկված լալով սնունդի թեղորակի, գազ, էլեկտրոէներգիա եւ արելիքի մատակարումներ են։ Արցախի շրջափակման իրավական հետևանքի վերաբերյալ պրոֆեսոր Խուան Մենենդեսը զեկույցը ներկայացրեց էր ՄԱԿ։ Այն նաև հրապարակվել է ՄԱԿ Հայաստան մշտական ներկայացուցչության կայքէջը։ Կնշվի, որ օգոստոս 23-ի միարված ազգերու կազմակերպության կենտրոնակայանը Հայաստանի մշակման ներկայացուցչության կողմ են կազմակերպել քննարկում, որի ընթացքը ներկայացուցել է ցեղասպանություններ ու կանխարգելման հարցերով միարված ազգերու կազմակերպության գլխավոր քարտուղարի նախկին հադուկ խորհրդական Վաշինգտոնի ամերիկյան համալսարանի մարդու իրավունքների պրոֆեսոր Խուան Մենենդեսի փորձագիտական կարծիքը։ Արցախի ճանաչող շփակման եւ ՄԱԿ կողմի նախարարական գործիքի կազմի կիրառման հնարավորություններով վերաբերյալ։ Քննարկման մասնակցել է միջազգային ազգերու կազմակերպության անվտանգության խորհրդի անդամ պետություններով եւ շարք մալի երկրներու դիվանագետներ։ Պրոֆեսոր Մենենդեսը մասնավորապես ընդգծել է, որ Արցախի ներգայրավիճակի համատեքստ արդարադատության միջազգային թաթանի պարտադիր վճռի կատարման հրաժարվելը նշան է, որպեսզի կորցարգվի ՊԱԿ-ի կանխարգելման գործիքակազմը ցեղասպանության կանխարգելման նպատակով։ Ըստ պրոֆեսոր Մենդեսի փորձագիտական կարծիքի, Արցախ ստեղծված իրավիճակը բավարար հիմք է միջազգային հարության համար վաղ նախազգուշացման և մեխանիզմի պաշտպանելու պատասխանատվության սկզբունքը գործարկելու առումով կգրե թերթ.կտմ-ը։ Սակայն Հայաստանի Հայաստանի կառավարությունը ցանկանա շեշտել, որ ասնոր զեկույցը ոչ մի կերպ չի ներգրավել Արցախ Փնիկայ ժողովրդի կարգավիճակն ու 1920 թվական հայկական պետության տարածքային ամբողջականությունը։ Այն չի ներգրավել Արցախ տեղ ունեցածն ու իբրեվադոր հետևանք տարբեր չարթերը։ Ավելի քան 100 տարի Արցախ եւ Նախիջևան հայելու դեմոկրատիան ինքեր կամ սպար վերածվել է։ Էրմեն Հաբիր կայքի փոխանցում Չեխիայի մայրաքաղաք Վրահայ քաղաքային իշխանությունները մերժեն թուրքական դեսպանատան թիմումը Հարակի ցայգին թուրքական պետության 100-ամյակին կապակցության Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի արձանի տեղադրման վերաբերյալ։ Վրահայի 6-րդ շրջանի մամուլի խոսնակը չեխական լրատվամիջոցներու հետ զրույցին ընթացքի նշել է, որ այդ որոշումը կայացուցել է քաղաքի հավաքան ու անդամներու շրջանի ղեկավարներով եւ Չեխիայի ախտկոս նախարարության հետ համատեղ քննարկումներ են ելք։ Բացի ատեղական Մլադա Ֆրոնտադնես թերթին կայք հրապարակվել է Վրահայի 6-րդ շրջանի մշակույթի ինքզով պատասխանատու Ժան Լաջինայի հայտարարությունը։ Լաջինյանը նշել է, որ հիշար որոշում ընդունելուց հաշվի առնվել շարք միջափանիչներ։ Վրահայի 6-րդ շրջանի մշակույթի ինքզով պատասխանատուն հիշեցուցել է նաև, որ Չեխիայի Հանրապետությունը 1915 թվական հայրութ է իրականացված ոչրագործություն ընդունել է եւ ճանաչել որպես ցեղասպանություն։ Օգոստոս 26-ին ժամը 19:00-ում Կավչեսյան քանդակներու պարտեզը գիրագանանա Կութան Հայաստանի ազգային ավանդական երկի բարի ամենամյա փառատոնը։ Այն գիրագանանա Մրո հայ ազգային արվեստի կենտրոնի նախաձեռնությամբ 2014 թվականին։ Փառատոն գիրագանացվի հիմք ունենալով կարևորագույն սկզբունքներ ավանդական երկերու բարերու ներգրավումն իրենց էթնիկ տարբերակով առանց որևէ ժամանակակից մշակումներու։ Օգտագործի բացառապես ազգային նվագարաններ՝ թութուկ, բլուլ, շվի, զուռնա, պկուկ, բաթոլ, որպեսզի մեր կարևոր ներդումը ունենան հայկական ազգային հնչերանքի ու ցայնարագի պահպանման կարևոր գործին մեջ։ Փառատոնի փաթեթի հալալու նպատակն է հասարակության լայն շրջանակները հատվին Հայաստան ժամանակ զբոսաշրջիկները հասանելի լալ։ Փառատոն մասնակցել են ավանդական երկու բարի լավագույն խումբերը, թվով 400 եւ ավել մասնակից արտիստ։ Այս տարի փառատոնը կմասնակցեն Ակունք, Սասնացերեր, Վան, Մենք ենք մեկ սարեր Արցախ, Տարոնցիներ, Նուբար վերադարձ, Մասունք, Տավրոս, Քորձանի ծիլք, Արեք Սեբաստացիներ, Մարաթոքցիներ, Արտվին խումբերը։ Ինչպես նախորդ տարիները, այս տարի եւս փառատոնի կարևոր մասնակցություն ունենալու է նաեւ Արցախին Մենք ենք մեր սարերը խումբը։
Ռուսաստանի Թաշնության եկածի Իմբուր քաղաքը օգոստոս 19-31-ին անցկացվող համասահմանական սպորտի միջազգային փառատոնը Հայաստանի ներկայացուցիչները նվաճարեն առաջին մեդալները։ Այս մասին կհայտնի Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության մշակույթի սպորտի նախարար Թենե Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտի մարզական պատվիրակության կազմը փառատոնի հաղթողի կոչման արժանացել են բռնցքամարտիկներ Հայկ Ալարբեկյանն ու Ռուսլան Ասլիկյանը։ 51 կիլոգրամ քաշային Հայկ Ալարբեկյանը եզրափակիչ 5-0 հաշվով առավելություն է հասել Փակվի ներկայացուցիչի նկատմամբ և դարձել է ոսկե մեդալակիր։ Վստահաղթանակ է տարել նաև 57 կիլոգրամ քաշային Ռուսլան Ասլիկյանը, եզրափակիչն հաղթելով Վենեսուելայի ներկայացուցիչը։ Վլադիմիր Մարգանյանը դպավորիչ հաղթանակներ տարել նաև մինչև եզրափակիչը, ևս մեկ հայ բռնցքամարտի 80 կիլոգրամ քաշային Համլետ Հարությունյանը դարձել է բրոնզե մեդալակիր։ Նյուրա ավարտին կունկտրին քայ ֆիդական երկարաբոս սասնաց ռերանսաբլին կատարմամբ մացեք, փարյավ։